Ողջունում եմ բոլորիդ սիրելիներ։ Այսօր ուզում եմ ես սկսել խոսքը 126 Սաղմոս 2-ից։ Այստեղ գրված է այսպես. Արտասուկով ցանողները ցնծությունով կհնձեն։ Այն, որ գնում է եւ լաց լինում ցանելու սերմը տանելով, գալով կգա ցնծությունով իր ցորենի խորձերը բերելով։ Մենք ուզում ենք հասկանանք սիրելիներ, որ ամեն մի առաքինություն այն ժամանակների հետ է կախված։ Աստվածաշնչի մեջ գրված է, ով ինչ ցանի, այն էլ նա կհնձի։ Եվ այստեղ ասում է, արտասուքով ցանողները ուրախությունով կգան հնձելու։ Որքան գեղեցիկ են այս խոսքերը, եւ սա ես ուզում եմ քեզ ուղղակիորեն ասել, որ սա հավատացյալ մարդու կյանքի էության խոսքերն են, որովհետև ամեն մի հավատացյալ այս աշխարհում, կրկնում եմ սիրելիս, մեկ բան էր երևի թե մի 100-150 տարիներ առաջ կամ 200, բայց այսօր, քանի որ ծաղրվում է շատ ավելիով Քրիստոսի խոսքը, Աստված, Աստծո խոսքը եւ մարդիկ հավատացյալները, եւ մենք գիտենք, հասկանում ենք, որ այս խոսքը ամեն հավատացյալի համար է։ Արտասուկով, ով որ արտասուքներով կգնա կցանի այն սերմը, ուրախությունով կգա խուրձերի, սերմի խուրձերի ետևից։ Եվ սա մի գեղեցիկ խոսքեր է, որ ես ապրում եմ եւ ուզում եմ քեզ հորդորել հավատացյալ անձ, մարդ, եղբայրս, քույրս։ Հիշիր մեկ բան. այս աշխարհում ոչինչ հեշտ չի ստացվելու քեզ մոտ։ Մի մտածիր երբևիցե, որ դու կարող ես որպես հավատացյալ ցնծությունով ցանել եւ ցնծությունով հնձել։ Երբ որ մենք նայում ենք մեր նախնիներին, մեր անցյալ ծառայողներին, առաքյալներին, անգամ Տիրոջը Հիսուս Քրիստոսին, մենք հասկանում ենք, որ ցանելու մեջ կա մեծն ինչ։ Ցանելու մեջ կա մեծն արտասուք, այո, եւ հնձելու մեջ կա մեծն ուրախություն, եւ սա է կարևորը սիրելիս, թե դու ինչպես կցանես եւ հետո այն խուրձերը ինչպես կհնձես, դա կախված է հավատացյալ մարդ քեզանից եւ քո կյանքից։ Մինչդեռ որ ես սիրելիներ խոսքը կսկսեմ, որը վերնագրված է այսպես երկնային պատմության, ուզենամ իմ Տիրոջս ինչպես միշտ երկրպագել։
Երկնային պատմության այսօր քիչ թե շատ սիրելիներ կխոսենք մի մարդու մասին, ով որ 17 դաժան եւ դժվար տարիներ ապրեց դժվարությունների մեջ լինելով հավատացյալ, ով չմեղանչեց ոչ մարդկանց, ոչ Աստծո առաջ։ Սա մի գեղեցիկ պատմություն է, սիրելիներ, եւ որ ես այս պատմությունը կարդում եմ, ես հասկանում եմ, որ Աստվածաշնչյան էջերի մեջ շատ քչերն են գտնվել նրա նման, ով իրականում 17 դաժան տարիներ եմ ասում մարդիկ, ես ուզում եմ, որ դու հասկանաս հավատքի կյանքիդ մեջ, եւ որ դու հավատացյալ ես եւ քո 17 տարիները դաժանագիր տարիներ են կոչվում։ Գիտեք, մեկ բան է սիրելիներ, երբ որ մարդը աշխարհի մեջ է ապրում եւ մարդը աշխարհի մեջ է դժբախտ, գիտեք, մեկ բան է, երբ որ մարդը մեղանչում է եւ վրա ապրում է մի այնպիսի կյանք, որպեսզի նա դարձի գա ապաշխարի, դժվարանում է նրա կյանքի ճանապարհները նրա հանդեպ, որպեսզի նա հասկանա, որ մեղսակից է, զղջում ապրի, ոչ, սա մեկ ուրիշ բան է։ Սա մեկ ուրիշ բան է, երբ որ մարդը տանջվում է մեղքի պատճառով։ Բայց մեկ ուրիշ բան է, երբ որ այս անձը իրականում թափանցիկ էր նա թափանցիկ մեկն էր, ոմն մեկը, ով թափանցիկ էր աշխարհի եւ Աստծո առջև։ Այս անձի անունն էր Հովսեփ, ով երբևիցե ձգտել է ապրել ազատ։ Գիտեք, սիրելիներ, ընդհանրապես երբ որ մենք ասում ենք միամիտ, այս միամիտ բառը, քանի որ Աստվածաշնչի մեջ գրված է, ասում է Տերը, օծի պես խորագետ եղիր, բայց աղավնու պես
միամիտ։ Ինչ է նշանակում այս։ Ինչու են աղավնիները միամիտ։ Եթե երկրի վրա կան կենդանիներ, որոնցից որ մեկն է, միակն է աղավնին, ով որ միամիտ կոչվեց ինչի համար, որովհետև նա ունի մեկ միտք։ Նա չունի երկմտություն, նա չունի երկու միտք, աղավնին ունի մեկ միտք։ Գիտեք սիրելիներ, երբ որ աղավնին կանգնած է, երբ որ այսպես կանգնած է, նա միայն այս դիմացն է տեսնում։ Երբ որ նա ուզում է կողքը տեսնել, նա պիտի այսպես շուռ գա եւ իր կողքը դիմացը նայի։ Ինչու համար, սա շատ գեղեցիկ է, երբ որ Աստվածաշունչը աղավնու տեսքով Սուրբ Հոգուն նկարագրեց, եւ մենք հասկանում ենք, որ միամտությունը բացառիկորեն պիտի լինի հավատացյալ մարդու էությունը։ Ես հասկանում եմ, որ դու ես հասկանում, որ մի աշխարհ ես դու կտրել, մի մեղավոր անցյալ ես դու կտրել եւ դարձել ես այսօր հավատացյալ։ Եվ հասկանում եմ, որ դու քո այնցյալ աշխարհում եղել ես ոմն խորամանկ մեկը, ասենք ոմն գողը մեկը, ոմն ասենք եղել ես մեկը, ով որ պղծվել է, ով որ ինչ ասես արել է, որովհետև սիրելիներ, դարձի գալ նշանակում է դարձի գալ ապաշխարել, ձեռք ազատվել սատանայական հին բնությունից։ Դա կապ չունի, կարևորը թե դու Աստծո մեջ ով կլինես, կարևորը թե դու Աստծո մեջ ով կդառնաս։ Ես ասեմ քեզ, Աստվածաշունչն ասում է, մինչև չդառնաս երեխայի նման, երկնքի արքայությունը չես ճաշակի։ Եվ հիմա այս Հովսեփ անձը մարդը, նա կարծես թե այսպես էր ծնվել։ Նա շատ միամիտ էր, նա այնքան միամիտ էր, որ չէր պատկերացնում իր միամտության ճանապարհներով կարող էր իր կյանքը վտանգի ենթարկել հենց իսկ իր եղբայրների ձեռքով։ Գիտեք, մեկ-մեկ մարդիկ, ես մտածում եմ, ասում եմ, Տեր իմ, ինչու՞մն է պայմանավորված հավատացյալի միամտությունը։ Այո, սիրելիս, դու այդպեսին պիտի լինես, դու այդպեսին պիտի դառնաս։ Կամա թե ակամա, դու ուրիշ տարբերակ չունես, դու Քրիստոսի նման պիտի դառնաս, դու երբ որ Քրիստոսին ապրում ես, տեսնում ես նրա կյանքը, տեսնում ես, թե ինչպիսի սրբությունով եւ անմեղությունով նա ապրեց։ Երբ որ նրան ապտակեցին, ճշմարտությունը, երբ որ նա ասեց քահանաներին, ասում է քահանայապետը նրան ապտակեց։ Եվ նա ասեց, եթե սուտը վկայեցի քեզ, վկայիր ինձ, ասա, որ սուտն եմ քեզ խոսել, բայց եթե ես քեզ ճշմարտությունն եմ ասում, ինչու ես ինձ ապտակում։ Գիտեք, միամտությունը որն է, սրբությունը որն է, անմեղությունը որն է, երբ որ նա ետ չապտակեց, երբ որ նա չվախեցրեց, երբ որ նրան թքեցին, նա չթքեց։ Եվ սա կոչվում է Աստվածաշնչյան միամտություն, եւ մեկ Աստված մեզ ասել է, խորագիտությունը գեղեցիկ բան է, սիրելիս, ես պայքարում եմ իմ կյանքում լինել խորագետ, օծի նման, բայց միայն դա, ուրիշ ոչինչ։ Իսկ միամտությունը դա աղավնունն է, դա երկնային է, հասկանում ես, օծը սողում է գետին վրա, իսկ աղավնին թռչում է օդի մեջ, տարբերությունը դու հասկացիր։ Այն մարդը, այն Հովսեփ մարդը ցկտել է ապրել ազատ։ Գիտեք ո՞րն է ազատ կյանքը։ Նա բացարձակապես վախ չի ունեցել։ Մաքուր, ինչպես Հիսուս Քրիստոս ինքը։ Նա հովիվ էր, նա երբ որ 17 տարեկանում հովիվ էր իր հոր գառներն էր արածեցնում, քիչ թե շատ Հակոբի բոլոր որդիներն էին հովիվներ, եւ 17 տարեկան էր այս Հովսեփ մարդը, ով ատում էր չարը, նա բացարձակապես ատում էր իր չար եղբայրների գործքերը։ Ինչ որ մեկի նմանացնում ես։ Ոչ թե բարից բուն իմաստով, քանզի երբեք Հիսուս Քրիստոսը մեզ չի ատել, ուղղակի մեր միջում բնակված մեղքն է ատել։ Սա տարբեր բաներ են, սիրելիներ։ Եվ այսպես այս Հովսեփ մարդը 17 տարիներ չարչարվեց իր 11 եղբայրների ձեռքից։ Ինչու՞։ Ինչու է ընդհանրապես, երբ որ մարդը հոգևոր կյանք է ապրում, երբ որ մարդը ճշմարիտ կյանք է վայելում, ապա այդ մարդուն հասու են դառնում հալածանքները։ Ես չասեմ աշխարհից, աշխարհը մեկ ուրիշ բան է, ես ասեմ եղբայրներից, սիրելիս։ Հասկանում ես դու սա։ Հալածանքը մի բան է, երբ որ հոգևորապես դու հոգևոր մարդ ես եւ դու հալածվում ես քո եղբայրներից, սա մի անպտուղ վիճակ է այդ եղբայրների մեջ, քանի որ մենք պիտի հասկանայինք, որ մեկս մեկիս հալածելու, ատելու իմաստը երբեք մեր մեջ պիտի չունենայինք։ Եվ այսպես,
Հակոբի սիրված որդին էր Հովսեփը, որի համար իր հայրը կարեց թևքերով պատմության եւ հագցրեց նրան։ Նայեք սիրելիներ, այստեղից է աշտեն գրգռվում նախանձը եւ հպարտությունը։ Հասկանում ես, երբ որ Հակոբ դու քո որդու մեկ որդուն կարում ես թևքով պատմությանը եւ հագցնում ես, քանի որ դու նրան շատ ես սիրում, ես հասկանում եմ, որ Աստված ունի իր սիրյալներին, ես հասկանում եմ, որ Տերը ուներ իր սիրածներին Աստվածաշնչի մեջ։ Եթե դու կաշտացել ես Տիրոջ նոր կտակարան, այնտեղ ասում է, որ ում է շատ սիրում Տերը։ Ով էր այն մարդը, որը որ շատ սիրում էր Տիրոջը, դու գիտես դա։ Դու գիտես, որ այն Հովանեսն էր, սիրո ավետարան գրողը, եւ Տերը սիրում էր նրան։ Հովանեսին առանձնակիորեն էր նա սիրում։ Եվ որ դու կարող ես պատկերացնես, թե այն Հովանես անձը շատ երիտասարդ էր, նա շատ ջահել էր, չեմ էլ կարող ասել երիտասարդ, կարող է նա 14-15 տարեկանում է եկել Տիրոջը, ասում է նրա լանջկովը ընկած, նրա գոգն էր նստած, հասկանում ես սիրելիս, սա ինչ աստվածային մի սեր պիտի լինի, որ դու Տիրոջը գքվես, պարուրվես նրան, լանջկովը ընկած եւ սիրես Տիրոջը, եւ ասում է Տերը սիրում էր նրան, Տերը սիրում էր Պետրոսին, Տերը սիրում էր Հովանեսին։ Տարբեր սերեր էին նրանք, հասկանում ես, Տերը բոլորին է սիրում, բայց կան տարբեր սերեր եւ այս Հակոբ մարդը իր Հովսեփ որդուն ամենքից շատ էր սիրում։ Ինչու էր սիրում։ Սիրելիս, ինչու էր նա Հովսեփին այդքան շատ սիրում, որովհետեւ ես քեզ պատմեցի, թե ով էր Հովսեփը։ Նա չարը ատում էր։ Չարը ատող մեկն էր եւ դա էր պատճառը եւ այս Հակոբ մարդը եղբայրների ամեն գործած մեղքերը Հովսեփով իմանում էր, քանի որ Հովսեփը ինքը մեղ չէր գործում, չէր մեղանչում, բայց բերում էր ամեն մի չար գործեր իր եղբայրների։ Եվ այսպիսով հայրը կարեց թևքով պատմության եւ հագցրեց Հովսեփին։ Նորից կրկնում եմ, եթե սիրված զավակ ես, հիշիր սա, դու չես կարող լինել նաև սիրված եղբայր կամ քույր։ Միշտ հիշեք, այս նախանձը, այս խանդը հոգևորի մեջ շատ ավելի ահռելի է, քան թե երբևիցե աշխարհում։ Դու չես կարող լինել սիրված զավակ եւ նաև լինել սիրված եղբայր կամ քույր։ Ես ասեմ քեզ, Մարգարեական երազներ տեսավ այս Հովսեփ մարդը իր շատ փոքր հասակում եւ նա գալիս էր պարզ պատմում էր հորը, մորը եւ եղբայրներին։ Այնքան թափանցիկ էր նա ոչինչ չէր թաքցնում ու ոչինչ չուներ թաքցնելու։ Եւ այս երազները պատմելուց հետո նա ավելի ատվեց իր եղբայրների կողմից։ Ինչու սիրելներ, որովհետև այս եղբայրները հասկանում էին, որ նրանք վաղուց Հովսեփի նման չէին։ Եվ նախանձը եւ խանդը եւ այդ չարությունը նրանց մեջ դարձել էր գլուխգործոց, այնպիսի մի գլուխգործոց, որ դու ինքդ կզարմանաս, թե ինչպիսին կարող է երկրի վրա լինել ընդհանրապես։ Ես չեմ ասում աշխարհի, ես ասում եմ եղբայրների հանդեպ, սիրելիս, քո ընտանիքի անդամների հանդեպ, քո եղբայր եւ քրոջ հանդեպ։ Եվ նա ավելի շատ ատվեց իր եղբայրներից, ով էր Հովսեփը։ Ով էր Հովսեփը Աստծո առաջին։ Նա սիրված մեկն էր։ Աստված նրան շատ էր սիրում։ Թեպետ այս Հովսեփ մարդը շատ դաժան տարիներ ապրեց, չարիքի ետևից սիրելներ, բայց Աստված սիրում էր նրան։ Գիտեք, նրա առաջի դավաճանությունը եւ նրա կյանքի ծանր փորձությունը հենց տեղի ունեցավ իր եղբայրներից։ Նա քայլեց, նրա Հակոբ հայր ուղարկեց նրան եղբայրների մոտ, քանի որ նրանք գնացել էին արտերը ազեցնելու եւ ահագին մղոններ էր եւ ասեց գնա քո եղբայրներից լուր բեր Հովսեփին եւ այս Հովսեփը մղոններ քայլեց գնաց լուր ստանալու նրա եղբայրներից, բայց նրանք ինչ արեցին, նրանք որոշեցին սպանել իրենց եղբորը։
Ես ուզում եմ, որ դու հասկանաս սպանությունը ինչ է, սիրելիս, եւ ընդհանրապես երբ որ հավատքի մեջ եղբայրը եղբորին է սպանում, չէ որ նրանց ամբողջ ընտանիքը հավատացյալ են։ Մենք գիտենք, որ Աբրահամից սկսվել է, Նոյից սկսվել է դա եւ եկել էր հասել էր Աբրահամով, Իսահակով, Հակոբի որդիներին եւ նրանք հավատացյալ էին։ Նրանց ընտանիքների մեջ Աստծո խոսքն է քարոզվել, աստվածավախությունն է քարոզվել, բայց նրանք, երբ որ տեսան Հովսեփին հեռվից գալուց, արդեն որոշել են, որ նրան պիտի սպանեն։ Առաջնահերթ բռնեցին, հանեցին նրա վրայից այդ պատմությանը հոշկարած եւ նրան նետեցին գուբը եւ նստեցին 11 եղբայրներով ուտել, խմելու։ Ես ընդհանրապես ասում եմ, սա ինչ մարդկային խղճմտանք է, երբ որ մարդը կարող է չարություն գործել եւ հետո նստել հանգիստ խղճով ուտել եւ խմել։ Չէ որ այս անձը քո եղբայրն էր, ձեր եղբայրն էր, 11 հոգիներդ նստած ուտում եւ խմում եք եւ Հովսեփին նետել եք գուբը։ Ինչպես կարող ենք մենք դա հասկանանք։ Հետո նրանք 20 արծաթով, երբ որ Ռուբենը եկավ եւ ասեց, այս ինչ եք անում։ Եվ նրանք մինչև որ Ռուբենի գալը, որովհետև Ռուբեն նրանց մեծ եղբայրն էր եւ միակ մարդն է Ռուբենը, որ ուզում էր փրկել Հովսեփին, մինչդեռ որ նա ետ վերադարձավ իր պետքությունից թե որտեղից, արդեն հասցրել են այս 10 եղբայրները համահունչ, միահունչ 20 արծաթով հասցրել էին Հովսեփին վաճառել նոմադների ազգին դեպի Եգիպտոս։ Այո, այսքան հեշտ ստացվեց նրանց մարդիկ։ Ես ուզում եմ այսօր մենք հասկանանք, որ որոշակի բաներ մեր կյանքում էլ է հեշտ է ստացվում։ Վաճառել 20 արծաթով ինչ որ մի եղբորը։ Եվ այսպես Հովսեփը ծախվեց, վաճառվեց դեպի Եգիպտոս։ Երեսունյոթերորդ ծննդոց գլխի 3-ից 8 եմ կաշտում։ Եվ այստեղ այսպես է ասում, եւ Իսրայելը իր բոլոր որդիներից ավելի, այսինքն Հակոբը սիրում էր Հովսեփին, որովհետև նա իր ծերության որդին էր եւ թևքերով պատմուջան շինեց դրա համար, եւ նրա եղբայրները տեսան, որ իրանց հայրը սիրում էր նրան իր բոլոր եղբայրներից ավելի, ատեցին նրան եւ խաղաղությամբ չէին կարողանում խոսել նրա հետ։ Եվ Հովսեփը մի երազ տեսավ։ Սա է կարևոր հասկանալ, մինչդեռ որ այս եղբայրները Հովսեփին արծաթով վաճառեցին նոմադների ազգին, Հովսեփը մինչ այդ տեսել էր այս երազը։ Եվ իր եղբայրներին պատմեց եւ նրանք ավելի ատեցին նրան եւ ասեց նրանց. «Խնդրեմ ականջ դրեք այս իմ տեսած երազը։ Ահա մենք դաշտումը որաններ ենք կապում եւ ահա իմ որանը վեր կացավ եւ ուղիղ կանգնեց եւ ահա ձեր որանները նրա շուրջը կանգնեցին ու ին որային երկշպակություն արին»։ Սա մի հետաքրքիր երազ էր եւ նրա եղբայրներն ասեցին նրան. «Իրավ մեր վրա թակավորելու ես կամ իրավ մեր վրա տիրելու ես»։ Եվ նրա երազների եւ խոսքերի համար ավելի ատեցին նրան։ Ինչու եմ ասում, ընդհանրապես խորագիտությունը այն կլիներ Հովսեփի կյանքում եւ նաեւ մեր բոլորիս կյանքում, երբ որ մենք այս տեսած երազները չպատմենք ոչ մեկին։ Սա պետք է պահել մեր մեջ սիրելներ, որովհետև երազները ինքը այնպիսի մի բան է, որ ինչ որ մեկի համար բարի է, բայց մյուսի մեջ նախանձն է առաջացնում, թեպետ, եթե Հովսեփը երազը չպատմեր, նայեք, հակասում էին մեկը մյուսին։ Ամեն դեպքում Հովսեփը պիտի պատմեր այդ երազը, որովհետև այս երազը մեզ ցույց տվեց, որ Հովսեփը իր ձեռքերում ուներ մի փականք, մի կողպենք, որը որ ինքը տեսել էր, բայց թե ինչ պիտի կատարվեր նրա կյանքում, մենք հասկացանք մեկ կարևոր բան, որ նրա եղբայրները նրան վաճառեցին, բայց ինչպես մի րոպե, նրանք երբ որ Հովսեփին վաճառեցին նոմադներին Եգիպտոս, նրանք ասեցին. «Դե տեսնենք, թե քո երազներից ինչ դուրս կգա, քանի որ դու այդ երազը տեսել ես եւ մեր վրա թակավորելու ես, հիմա մենք քեզ կսպանենք կամ կվաճառենք, տեսնենք, թե դու իրավ թակավորելու ես մեր վրա»։ Եվ այսպես Հովսեփին ուղարկեցին Եգիպտոս։ Հակոբի որդին, իրենց եղբայրը, հնազանդ, մաքուր, փափուկ, թափանցիկ
այս մարդուն առանց խղճմտանքի։ Մարդիկ, սա մի ցավալի փաստ է մեր կյանքերում։ Սա մի ցավալի փաստ է, թե ինչպես կարող է հավատացյալ մարդու խղճմտանքը երբևիցե այս իրավիճակների մեջ գրգռվել։ Ինչպես կարող է մեկ հավատացյալ մյուսին ցավեցնել։ Ես բազում դեպքեր եմ լսել, որ մեկ քարոզիչը, ով որ քարոզել է եւ ապրել է գումարների հիմքի վրա, եւ հետո ժողովուրդը հասկացել են, որ նա ընդամենը ապրում է ոչ թե քարոզելու համար, այլ նա ապրում է այդ գումարները վայելելու համար, ժողովուրդը նրանից երես թեքելով թեքվե գնացել է այն մյուս իրական քարոզիչի մոտ, ով որ իրական կենթանի Աստծո խոսքն է նրանց քարոզել, բայց այս երկու քարոզիչների մեջ առաջացել է դատական մեծն փաստաբանություն, որ հավատացյալը հավատացյալին տվել է դատարան։ Երկրավոր դատարան, մարդիկ դուք հասկանում եք, եւ այսպես է մեր կյանքը երկրի վրա, եւ այսպես ենք առանց Աստծո երկյուղի ապրում ենք մենք, մեկս մեկից դատելով, մեկս մեկից հանձնելով դատարան երկրավոր, չհասկանալով, որ մեր գլխի վերևը կա մեկը, մեկ փաստաբան, որն է Հիսուս, եւ մեկ դատավոր, որի անունն է Եհովա Աստված, եւ այսպես այստեղ է սկսվում կամ այսպես է սկսվում ամեն իրական հավատացյալի կյանք, թե այն միամիտ հավատացյալի կյանքը, ով որ զոհաբերության է գնալու եւ 17 տարիներ իր տանջանքներից հետո վերջապես կբարձրացնի Տերը նրան եւ այն հավատացյալները, ովքեր որ կարող են հեշտ ու հանգիստ այսպիսի մարդկային զոհաբերություններ անեն։ Սրանք երկկողմանի, հասկանում ես սիրելիս, ես երբ որ խոսում եմ Հովսեփի մասին, նաև ուզում եմ որ դու հասկանաս նրա արանքում կային նաև նրա 11 եղբայրները։ Ուզում ես դառնալ հավատարիմ քրիստոնյա, հարց եմ տալիս քեզ։ Դու ուզում ես դառնալ Հովսեփի նման հավատարիմ քրիստոնյա։ Կարծում եմ որ ուզում ես։ Հարցը ուզելու մեջ չէ։ Ոչ մեկ երբևիցե չկա մեկ գետ մարդ, որ ասի ես չեմ ուզում եմ։ Չեմ կարող։ Բայց այս հարցը ես հիմա շուռ կտամ եւ կասեմ սիրելիս, եթե դու ցանկանաս, կկարողանաս։ Այսինքն դու ոչ թե ուզում ես, դու չես ուզում, դրա համար էլ դու չես կարող։ Հիմա եթե ուզում ես դառնալ հավատարիմ քրիստոնյա, ուրեմն այն պատմությանը, որը որ քեզ հագցրել է քո երկրավոր հայրը Հովսեփ, այն պատմությանը պիտի հանվի։ Ես հասկանում եմ, որ եղբայրներին դրեցինք մի կողմ, եղբայրները այն մարդիկ էին, ովքեր որ այս անմեղ անարատ Հովսեփին տանջեցին, չարչարեցին, բայց խոսքս հիմա Հովսեփների մասին է։ Այս պատմությանը Հովսեփ, այս փառահեղ պատմությանը քեզ հագցրել է քո հայրը, բայց իմացած եղիր։ Դու այդ պատմությանով քայլել չես կարող։ Դու այդ պատմությանով չես կարող մնալ այդ նույն կարգավիճակի մեջ, ինչպիսին որ դու երբևիցե կարծել ես, որ դու կաս, որովհետև պատմությանը հանելուց հետո կերևա Հովսեփ, քո բնավորությունը կամ ընդհանրապես ինչ որ մեկը կարող է լինել, դա կապ չունի։ Ես այսօր քարոզվում է Հովսեփի կյանքը, բայց այսօր մենք հասկանում ենք, որ ամեն մեկս լինելով երկրավոր Հովսեփներ, որը որ հայրը մեզ, մեր հայրը, մեր երկրավոր հոր մասին է խոսքը, սիրելիս։ Աշխարհի մասին է խոսքը, երկրի մասին է խոսքը, մի բառ էլ ասեմ, կոմֆորտի մասին է խոսքը։ Դու գիտես ինչ է նշանակում կոմֆորտ։ Կոմֆորտ, պատմություն։ Այո, այն քեզ հագցրել է քո հայրը, այն քեզ հագցրել է աշխարհը, դու քեզ լավ ես զգում, դու կարող ես այսպես հպարտ քայլել քո եղբայրների մեջ եւ ցույց տալ եւ ասել, գիտես, այն ինձ հագցրեցին, բայց ես ոչ, բայց հիմա ուզում եմ հասկանաս Հովսեփ, որ այն պատմությանը շատ շուտով քո վրայից պիտի հանվի։ Եթե Աստված ուզում է հասկանալ, թե դու ով ես, պատմությանի ներքևում գտնվող Հովսեփ, ես հասկանում եմ, որ պատմությանը հակի դու այդ Հովսեփն ես, բայց մինչդեռ որ Աստված այդ պատմությանը կհանի քո հակից, այնտեղ է հաստատուն դառնալու քո իրական էությունը Հովսեփ եւ մեր իրական էությունը կներեք սիրելիներ, այստեղ է բարձ դառնում։ Մինչդեռ որ մենք ունենք պատմության, դե գիտես մենք ով ենք, մենք բարի ենք, մենք հագնում ենք այն պատմությանը, մենք հագնում ենք այն սուրբ պատմությանը, գցում ենք մեր վրա, բայց ինչ է կատարվում մեզ դրա ներքո, ինչ ենք մենք զգում,
Այն պատմությանը ես մի փոքր ուզում եմ օրինակ բերել Աբրահամից, եթե իհարկե գիտես ով է նա։ Աբրահամը այն մարդն էր, ով որ ապրում էր իր ընտանիքով, իր գերդաստանով հանդերձ, եւ Տերը մեկ օր նրան ասեց՝ դու պիտի դուրս գաս քո հոր տանից։ Չէ, մի րոպե, սիրելիներ, ես ուզում եմ, որ դու հասկանաս, Աբրահամը ուներ իր կոմֆորտաբլ կյանքը։ Նա ուներ ամեն ինչ, նա հարուստ էր, նա մեծահարուստ էր, նա ուներ ծառաներ, ուներ ոչխարներ, եզներ, ամեն բան։ Բայց մեկ օր Տերը նրան ասեց, օրինակի համար եմ ես քեզ ասում, դու պիտի դուրս գաս քո տանից, քո հայրական տանից պիտի դուրս գաս, սիրելի Հովսեփ, քո հայրական պատմությանը պիտի հանվի քո վրայից, հասկանում ես դու սա։ Եվ այստեղ է, որ այդ Հովսեփները կարողանում են իրական Այստեղ է, որ սիրելիս, երբ որ քո պատմությանը քո հայրական տանից, քո երկրավոր եկեղեցուց, քո հովի եկեղեցուց կհանվի քո հակից, այն ժամանակ դու կկարողանաս քո Աստծո մեջ ճանապարհ գտնել եւ այն ժամանակ կբացահայտվի քո անձը, թե դու Հովսեփ ով ես եղել, կամ ով ես երբևիցե դու քո էությունով։ Եվ այսպես Աբրահամը ասում է ամեն բան թողեց Աստծո ձայնին լսելով եւ հետևեց Տիրոջը։ Իսկ այստեղ Հովսեփին ոչ թե Հովսեփը ցանկանալով այն արեց, այլ նրա գլխին սարքեցին, հանեցին պատմությանը նրա եղբայրները եւ նրան ուղարկեցին իսկն ստժկության։ Նոմադների ձեռքով, այո, 20 արծաթով վաճառեցին նրա եղբայրները նա սիրելիս, եթե ինչ որ միտեղ հասկանայինք, որ նրան զիրիաբար են տվել, բայց 20 արծաթով։ Այո, Հովսեփին ուղարկեցին, բայց ասում է Աստվածաշունչը, Հովսեփը այն անձնավորությունն էր, այդքան բաներից հետո ասում են նա չմեղադրեց իր եղբայրներին։ Գեթ մեկ բառ չկա նրանից գրված, որ նրա տրտմած հոգով նա անիծի կամ ինչ որ եղբայրների հասցեին ձեռնոցն է դիսիրելիս եւ ոչ էլ ասում։ Նայեք, 17 տարեկան էր այդ անձը, կարելի ասել դեռ երեխա, բայց ասում է Հովսեփը չմեղադրեց ոչ Աստծուն, ոչ իր եղբայրներին։ Եվ այստեղ է, որ վերջակետից հետո գալիս է մի շատ գեղեցիկ նախադասություն, եւ Եհովա Աստվածը Հովսեփի հետ էր։ Ինչ էր։ Որ դեպքում էր Եհովա Աստվածը Հովսեփի հետ։ Ես ուզում եմ, որ դու հասկանաս, եթե Հովսեփը մեղադրեր, անիծեր իր եղբայրներին նաև Աստծուն մեղադրեր, ինչ ես կարծում, Աստված նրա հետ կլիներ, չեմ կարծում։ Գրիգոր Լուսավորիչը 13 տարի այդ խորը վիրապի մեջ է եղել։ Եվ գիտեք, երբ որ նա վկայել է եւ ասել է, որ 24 ժամը 13 տարի շարունակ Հիսուսը եղել է իմ կողքին նստած։ Ես խենթանում եմ, մարդիկ, ամբողջ մարմինս փշաքաղության մեջ է, եւ որ այս արտաբերում եմ։ Ինչու մարդիկ, որովհետեւ Գրիգոր Լուսավորիչը երբեք չի մեղադրել ոչ մարդկանց, ոչ Աստծուն, նա ընդունել է, նա վերցրել է իր վրա իր ճակատագիրը, շարունակել է ապրել, տանջվել, չարչարվել Տիրոջմով, դրա համար էլ Աստվածաշունչը ասում է, եւ Եհովան Հովսեփի հետ էր, եւ Եհովան Քրիստոսը Աստվածը Գրիգոր Լուսավորչի հետ էր։ Եվ այսպես այս առաջի դավաճանությունը, որը կազմակերպեցին իր եղբայրները, եւ երկրորդ դավաճանությունը սա մի հետաքրքիր բան է, երբ որ Հովսեփն արդեն Եգիպտոսում էր եւ վաճառվել էր Պետապրեսին եւ աշխատում էր նրա տանը, եւ ասում է Աստվածաշունչը այսպես 39 գլուխն եմ կարդում 7-ից 9։ Եվ Պետապրեսը ուներ կին, Հովսեփը աշխատում էր նրա տանը, Հովսեփը ծառայում էր եւ Պետապրեսը ոչ մի բան չէր արկելել Հովսեփին, ամբողջ իր ունեցվածքը, տունը, ամեն ինչը բացի իր կնոջից։ Եվ այստեղ եւ եղավ այս բաներից հետո, որ նրա տիրոջ կինը, այսինքն Պետապրեսի կինը, աչք բարձրացրեց կներեք Հովսեփի վրա։ Ինչ է նշանակում։
աչք բարձրացրեց, աչքեր դրե Հովսեփի վրա որպես երիտասարդ ոմն մեկը, երևի նա տեսքով գեղեցիկ էր, մարմնով գեղեցիկ էր, պատկերացնում եմ, որ մի պա գեղարվեստական պատկերացնենք, որ Հովսեփը ինքը պետապրեսի տանը վայելում էր ամեն մի հաճույքները, այսինքն նաև կարող էր կար այնտեղ լողավազան, որի մեջ նա որ մտնում էր, լողանում էր, եւ այս կինը հետևելով այս երիտասարդ Հովսեփին, կարելի ասել, սիրահարվել է նրա վրա, եւ ասում է, աչք բարձրացրեց Հովսեփի վրա եւ ասեց. «Պարկիր ինձ հետ»։ Սա Հովսեփի երկրորդ փորձությունն է, բայց ասում են ամերժեց եւ իր տիրոջ կնոջն ասեց. «Ահա իմ տերը ինչ որ տանը մեջ ինձ մոտ կա, չգիտե, բացարձակ խաբարություն չունի, եւ իր բոլոր ունեցածն իմ ձեռքն է հանձնել, այս տան մեջ ինձանից մեծը չկա, եւ ինձանից մի բան չարկիլեց բացի քեզանից, ըստ որում դու նրա կինն ես։ Ուրեմն ես ինչպես, նայեք, այստեղ Հովսեփ այդ կնոջը հարց է տալիս, ուրեմն ես ինչպես գործեմ այս մեծ չարությունը։ Իսկ եթե ուրիշը լիներ, օրինակ, դու կարող է եւ գործել այդ չարությունը։ Կարծում եմ, այո, կարող է, որովհետև ասում է, ինչպես գործեմ այս մեծ չարությունը, եւ սա էլ քիչ չէ, եւ նա ավելացնում է, եւ Աստծո դեմ մեղանչեմ։ Հովսեփը լավ էր հասկանում, սիրելիներ, որ եթե նա այդ չարությունը գործեր, նայեք, օրինակ, ով կտեսներ, եթե Հովսեփ այդ չարությունը գործեր, ինչ որ մեկը կտեսներ, ոչ մեկ չէր իմանա, բայց սիրելիս, Աստված կտեսներ, եւ Հովսեփը հասկանում էր, եթե այդ չարությունը նա գործեր, ապա Աստծո առջև կգործեր նա։ Ինչ է ուզում բացառիկ սա մեզ ասել։ Սա մի շնության ոգի է, որ մարդկային էությունների մեջ կա մարդիկ, անկեղծ ասում եմ ես, սա մի անդառնալի ցավ է, երբ որ լսում եմ, կաշտում եմ, այս մեկը, այն մյուս ծառայողը շնության պատճառով Աստծուց ընկավ։ Նայեք, սիրելիներ, շնությունը մի անդառնալի ցավ է։ Երբ որ մարդը աշխարհի մեջ է ապրում, դա մի բան է։ Երբ որ մարդը իր մարմինն է պղծում շնությունով, դա մի բան է, մարդիկ, բայց երբ որ հոգևոր մարդը իր հոգին, որտեղ որ բնակված է Սուրբ Հոգին, պղծում է շնությունով, սրանից ավելի բացառիկ հայոյություն չկա։ Ասում է, ինչ է, իմ մարմինը առնեմ, կներեք պոռնիկին տամ։ Եթե ես հոգևոր մարդ եմ, ապա ես ինչպես իմ մարմինը առնեմ եւ ինչ որ մեկին տամ, ինչպես, քանի որ այնտեղ բնակվում է Սուրբ Հոգին։ Եվ ասում է Աստվածաշունչը, այսպես էլ ապրում ենք այս իրավիճակների մեջ, բայց չէ որ մենք Հովսեփից պիտի մի կարևորագույնս հասկանանք եւ զգանք, որ ով էլ ոչ չտեսնի քո կյանքում հավատացյալ մարդ, հիշիր, Աստված տեսնում է ամեն քո կյանքի քայլերը, քայլը քայլի վրա, սա երբեք մի մոռացիր։ Եվ այո, հետանոց կինը ցանկացավ Հովսեփին, նա հետանոց կին էր, նա կրքով մարմնավոր կրքերով լցված կին էր, նա ցանկանում էր Հովսեփին, բարի, ես բան չունեմ ասելու, նա աշխարհիկ էր, բայց հեշտական փորձությունը Հովսեփի հավատքի կյանքում ասում է, Հովսեփը մնաց Աստծո առաջին մաքուր եւ թափանցիկ։ Աշխարհը, սիրելիներ, մեր գլխին թակ չի դնելու։ Ես ասել եմ ու միշտ կասեմ, աշխարհին բաց թող, նա քո գլխին թակ չի դնելու։ Եթե մեկ օր էլ քո գլխին թագը դրեց, իմացած եղիր, 10 տարի հետո այն թագը քո գլխից կհանի։ Նայեք ընկած աստղերին։ Նայեք ինչպես են բարձրանում եւ ինչպես են վայր ընկնում։ Նայեք նրանց կյանքին։ Տեսել եք դուք նրանց։ Օրինակներ բերեմ։ Ով էր Մայքլ Ջեքսոնը։ Ով էր նա։ Աստղ, անկած աստղ, սիրելիներ։ Այսպիսի մարդիկ եկան, դարձան ճանաչված Հովսեփներ, կամ էլ ոչ Հովսեփներ, աշխարհի մարդիկ, աշխարհի թակ, որ դրվեց նրանց գլխներին, ինչքան ժամանակով, մինչև որ այնքան ժամանակ բարձրացնի նրանց սատանան, որ վերևից ուղիղ դեպի դժոխք տապալի։ Հասկանում եք դուք սա է կյանքը երկրավոր, երկիրը, աշխարհը, քեզ առավել ոչինչ չի կարող տալ, եթե ոչ միայն մեկ երկրավոր պատմություն։ Երկրորդ պատմությանը, նայեք, Հովսեփը հակավ
երկրավոր 3 պատմության եւ հանեց։ Սա ինքան հետաքրքիր է, սա մեկ օր Տեր ինձ հետ խոսեց, ասես դուստր, նայի տես Հովսեփը քանի անգամներ հակավ եւ հանվեց։ Ինչու, ինչ է ուզում սա մեզ խորհրդավորել մարդիկ, ինչ է ուզում սա մեզ հասկացնել, հավատացյալ, ինչ է ուզում սա քեզ հասկացնել։ Չէ որ, երբ որ Աստվածաշունչը քարոզվում է, եւ որ մենք կաշտում ենք այս ցիտատները, սրանից ինչ որ մեկ բան պիտի քաղենք, թե ուղակի կաշտում եւ անցնում ենք։ Երբ որ հոգեվոր ճանապարհը դու քայլում անցնում ես, դու այն ուղակի չես քայլում անցնում, դու այն քայլում ես հասկանալով, մտածելով, ձևակերպելով ամեն մեկ քո քայլերը քո կյանքի, որովհետև դու պիտի ստույգ հասկանաս, մեկ օր գալու է, որ այդ ամեն ինչի համար մենք պիտի պատասխան տանք այն մեկին, ով որ մեր բոլոր միտքը, մտահղացումները տեսել է եւ նաեւ ֆիզիկական ամեն մի գործած մեղքերը։ Երկրորդ պատմությանը հագցրեց Պետապրեսը Հովսեփին, նայեք, որ կան տանջալի իրավիճակներ էին այս երիտասարդի համար սա։ Հագցրեց Պետապրեսը, Հովսեփը ոմն մեկն էր դարի այդ վայրում, այդ տան մեջ, այո, նա ծառա չէր կարելի ասել, նա ազատ էր, նա ծառայում էր Պետապրեսին, բայց նա ազատ էր։ Ամեն ինչի մեջ, բայց նրա կինը այստեղ հիշեք, եթե պետապրեսները ձեզ սիրեն ու ամեն ազատությունը ձեզ տան, այնտեղ գոյություն ունի կին պետապրեսի, որով որ էլ դու պիտի փորձվես քո հոգևոր կյանքի ամեն մի իրավիճակների մեջ։ Այն ժամանակ եղբայրներն էին, հիմա կարծես թե պետապրեսի կինն է։ Ինչ է ուզում Աստված վերջնականապես սիրելիս այս Հովսեփ մարդուց։ Փորձվել։ Հմուտնալ հավատքի կյանքի մեջ, հասկանում ես հմտությունը որտեղ է։ Երբ որ խիրուրգը իր առաջի օպերացիան է սրտի տանում, նա այնքան հմտված չէ, բայց երբ որ խիրուրգը տանում է իր 2000, 3000, 10000 սրտի օպերացիան, հավատացած եղի, նա հմտված է իր ժամանակի մեջ, նա հմտված է իր ձեռքերը չդողալու մեջ, նա հմտված է, որպեսզի նրա այդ ժամերով վիրահատությունից նրա ուշաթափություն չառաջանա, նա ամեն ինչի մեջ հմտություն է ապրում, եւ այսպես էլ Աստված քեզ տանում է հմտության մեջ, դու հասկացիր, թե ինչի ես դու Հովսեփ մարդ այդ ելևեջների մեջ գնում ապրում, ինչու է քեզ Տերը տանում դրա մեջ, որպեսզի դու հմտանաս։ Եվ ասում է Պետապրեսի կինը, կաշտացեք իրադարձությունները, հանեց պատառեց պատմությանը եւ ասում է Հովսեփը փախավ նրա ձեռքից, քանի որ այստեղ դերերն էր փոխվել։ Երբ որ տղամարդը ուզում է կնոջը բռնաբարել, դա մեկ բան է, բայց երբ որ կինն է ուզում արդեն տղամարդուն բռնաբարել, սա մեկ ուրիշ բան է, սիրելիներ, եւ այս Պետապրեսի կինը փորձեց Հովսեփին ստիպված զորով դեպի իրեն տանել եւ ասում է Հովսեփը փախավ եւ պատմությանը մնաց պատառվեց եւ մնաց կնոջ ձեռքերի մեջ եւ այս երկրորդ պատմությանն էր, որ Տերը երկիրը հագցրեց Հովսեփին եւ երկիրը հանեց Հովսեփի հակից։ Կաշտում եմ 40-րդ գլուխը 8-15-ը։ Եվ նրանք ասեցին նրան, այսպես Հովսեփին գցեցին բանտը եւ հիմա Հովսեփը գտնվում էր բանդում եւ նա ոչ մի մեղք չէր գործել։ Աստվածաշունչը ասում է, որ նա մաքուր էր, անարատ մնաց Աստծո առաջին, բայց իրապես նրան գցեցին բանտը, քանի որ Պետապրեսը ինքը հավատաց իր կնոջ զրպարտություններին, քանի որ կինը նրան ասել էր, որ Հովսեփն էր ուզել իր կնոջը բռնադատել, եւ այսպես այդ խեղճ Հովսեփին այդքան տանջանքներից հետո նորից գցեցին բանտը։ Եվ այստեղ բանտում եւ դրանք ասեցին նրան, բանտում կային երկու հոգիներ, ովքեր որ երազ էին տեսել, մարգարեական երազներ էին սրանք եւ ուզում էին հասկանալ ինչ որ մեկը կարող էին մեկնաբանել։ Երազ ենք տեսել եւ նրան մեկնող չկա։ Եվ Հովսեփն ասեց նրանց. ահա մեկնությունները Աստծունն են վերաբերվում։ Խնդրեմ պատմեցեք ինձ։ Եվ մատրվակապետը պատմեց իր երազը Հովսեփին եւ ասեց նրան. երազումս տեսա, որ արջևս մի ոշտ կար եւ այն ոշտի վրա 3 ուռ կային։ Եվ հենց որ բողբոջեց ծաղիկ տվավ
եւ նրա ողկույզները խաղող հասցրին, եւ փարավոնի բաժակի իմ ձեռքին էր, եւ խաղողներն առի, եւ փարավոնի բաժակի մեջ ճմլեցի, եւ գավաթը փարավոնի ձեռքը տվի, եւ Հովսեփը նրան ասեց. «Սա է դրա մեկնությունը», ինչպես որ հասկանում ենք, նաեւ Հովսեփն ուներ որպես հոգեվոր մարդ երազների մեկնության պարգևը։ 3 ուռը 3 օր է։ 3 օրից հետո փարավոնը քո գլուխը կբարձրացնե եւ քեզ դարձյալ քո պաշտոնի վրա կդնե։ Եվ փարավոնի բաժակը նրա ձեռքը կտաս այն առաջի սովորության պես, երբ որ նրա մատրվակն էր, բայց ինձ ուշադիր եղեք այստեղ։ Հովսեփն ասում է, բայց ինձ միտքը դբեր, երբ որ քեզ բարիք կլինի, եւ խնդրեմ ինձ բարերարություն արա, եւ ինձ հիշիր փարավոնի առաջին, եւ ինձ հանիր այս տունից, այսինքն բանդիցը, որովհետև իրավ կողացվեցա եբրայեցիների երկրիցը եւ այստեղ էլ մի բան չեմ արել, որ ինձ այս գուբն է տեն։ Սա նրա երկրորդ գուբն էր, երկրորդ պատմությանն էր, որ հագցրին ու հանեցին։ Հովսեփ ընդհանրապես Հովսեփը սպասում է, որ այս մատրվակը դուրս կգար, այդպես էլ եղավ, նա ազատվեց բանդից, այն մյուսին գլխատեցին, այս մյուսը ազատվեց, ինչպես որ իսկն Հովսեփը երազները մեկնաբանել էր, բայց ասում է Հովսեփ, մատրվակը քեզ կմոռանա, մատրվակը քեզ մոռանալու է, հիշիր, երբեք հույսը չդնես երկրավոր ինչ-որ անձերի վրա, նրանք գալու են եւ գնան։ Նրանք գալու են եւ գնան անկախ ամեն ինչից, թե դու ինչպիսի երազներ նրանց կմեկնաբանես եւ նրանց կյանքը կփրկվի, նրանք գալու են գնան եւ քեզ ընդհանրապես չեն հիշելու։ Եվ այսպես էլ եղավ, բայց կա մեկ անձ, մեկ էություն, ով որ քեզ ոչ թե չի հիշի, այլ չի մոռանա։ Հովսեփ, նա քեզ չի մոռանալու։ Աստված գիտի ինչու Աստված Հովսեփներին չի մոռանում, որովհետև այս Հովսեփ անձը ոչ մի չարություն մինչև այս պահը չէր գործել։ Մինչև փարավոնը, որ այդ երազները տեսավ, Հովսեփը 2 տարի այդ բանտում էր գտնվում, բայց Աստվածաշունչը ասում է, բայց Եհովան նրա հետ էր։ Ինչքան գեղեցիկ, ինչքան հետաքրքիր խոսքեր են սրանք, երբ որ ես հասկանում եմ, որ անկամ բանտում Եհովա Աստվածը, Հայր Աստվածը կարող էր Հովսեփի հետ գտնվել, քանի որ երբ որ կարդաք այս պատմությունը, ասում է անկամ բանտում նրա ձեռքերն ազատ էր։ Անկամ բանտում էր նա ազատված, նա բանտարկյալների գլխավորն էր Հովսեփ մարդը։ Մարդիկ, այնքան հետաքրքիր է, դու բանտում ես գտնվում, բայց դու բանտարկյալների գլխավորն ես որպես։ Եվ սա է քո Տիրոջ երկնային, գիտեք սիրելիներ, Աստված մեկ բան ունի, որ ինքը իր հոգատարությամբ գալիս է այնպես, ու դու երբեք չես կարող պատկերացնել, թե ինչպես կարող է քեզ ամոքել նրա հոգին, թե ինչպես կարող է նա քեզ այդ բանտի գաղութում, այդ վայրում, նա կարող է քեզ տալ երջանկություն, որ դու ինքդ 2 տարի հասկանաս, որ դու եղել ես բանտում, բայց դու եղել ես Աստծո համար ազատվողը մեկը։ Ինչու՞։ Որովհետև Հովսեփը Տիրոջ սրտի մարդ էր։ Մինչ փարավոնը այս անգամ Աստված պիտի փարավոնին երազներ տեսցնել տար մարդիկ, այնպիսի գեղեցիկ է այս պատմությունը, այնպիսի, գիտեք ինչ, կարծեք ժամացույց լինի, սկսվում է 12-ից սլակը եւ այսպես հերթականությամբ գալիս է, մինչեւ որ իր բանալին բացվում է Հովսեփի երազները տեսած, մինչև որ Հովսեփը հասկանում է, որ նա տեսել էր տեսիլք երազ եւ այն երազը միշտեր որ կկատարվեր, դեռ այն սլակը պիտի ֆռար, հասցներ ֆռար 1 ժամ եւ այդ թվերի շուրջ։ Մինչ փարավոնը այդ երազները տեսավ, Հովսեփը նա 2 տարի բանդում եւ առաջինը Հովսեփին ուզում եմ որ հասկանաս առաջնահերթ ինչն էր նրա դաժան ապրած այս տանիները, առաջնահերթ նրան մերկացրեցին։ Երկրորդը Հովսեփը ուներ մի տարապալից իրավիճակ, որ 20 արծաթով վաճառել էին նրանի եղբայրները, եւ նա այդ ամենը տեսնելով, ապրելով մարդիկ, նա ապրում էր, նա շարունակում էր ապրել։ Նա իր վերջը չէր դնում, եւ երրորդը 13 տարի դավաճանություն, ցավ, լքվածություն Հովսեփը չուներ ոչ մեկի։ Կարծես թե ուներ, բայց չուներ։ 13 տարի նրա հետ էր, ով
Հայր Աստվածը, այնքան գեղեցիկ թիվ է սա սիրելիս, երբ որ 13 տարի նշում եմ իրականում ըստ Աստվածաշնչի այն 13 տարին այն թիվը, որը որ կազմում է մեր խոր վիրապի 13 տարիները գուբու, շատ նման են իրար եւ ասում է եւ Եհովա Աստվածը նրա հետ էր։ Հովսեփի տեսած երազները ինչպես սկզբում նշեցի, այն փականքն էր, նա ուներ այդ երազը, բայց այդ երազը ժամանակի ընթացքում Հովսեփը կարծես թե մոռացել էր, որովհետև նա երբեք չէր էլ մտածում այդ երազների մասին, քանզի որ նա մտածում էր, եթե նա պատմության հակած պիտի ման գար, եթե նրա եղբայրները պիտի նրան երկրպագեին, ապա այդ վաղուց դեռ չկար։ Հովսեփը մոռացել էր, բայց այստեղ կար մի շատ կարևոր բան։ Իսկ փարավոնի տեսած երազները այն բանալին էր, որով որ պիտի բացվեին Հովսեփի տեսած երազները։ Նայեք, փականք բանալի, ինչ է մեզ պետք, երբ որ փականկը փակ է, դու քեզ բանալի է պետք, որ դու այն բացես, դու պիտի այն բանալին ունենաս, եւ այն բանալին դու չես կարող ինքդ ունենաս, այն բանալին քեզ տալու է Տերը, այն բանալին բերելու է Աստված այն ժամանակների մեջ, որ դու կհասկանաս, որ այո, կատարվեց, ինչպես որ Աստծո կամքն էր, եւ ես հիմա կաշտում եմ 41-րդ գլխի 28-32-ը։ Այս է, հիմա պատմում է փարավոնը իր երազը, իմ խոսքը, որ ասում եմ փարավոնին, թե Աստված, այստեղ Հովսեփը մեկնություն է արդեն տալիս, սիրելիներ, չեմ ուզում ամբողջը կաշտալ, սա ահագին ժամանակ է խլում, եթե ուզում եք Ծննդոց գրքի 37-րդ գլխից կաշտացեք, մինչև որ Հովսեփի պատմությունը կվերջանա։ Այս է իմ խոսքը, որ ասում եմ փարավոնին, թե Աստված իր աներիկը փարավոնին ցույց է տվել, ահա 7 տարի են գալու, որ բոլոր Եգիպտոսի երկրումը մեծ առատություն կլինի։ Սա աշտեն երազի մեկնությունն է, որ Հովսեփը պատմում է փարավոնին, եւ նրանց ետևից 7 տարի սով կգա, եւ Եգիպտոսի երկրի մեջ բոլոր առատությունը կմոռացվի սովի պատճառով, եւ սովը կսպառե երկիրը, եւ չի իմացվիլ երկրի մեջ առատությունը այն սովի պատճառով, որ նրանից հետո կգա, որովհետեւ շատ սաստիկ կլինի, եւ երազը 2 անգամ փարավոնի համար կրկնվելու պատճառը այս է, որ այս բանը Աստվածանից հաստատված է։ Ինչ է? 2 անգամ երազը տեսել է փարավոնը եւ այս Աստվածանից հաստատված է եւ շուտով անելու է այս։ Եվ կաշտում եմ 41 գլխի 37-ից 41-ը։ Եվ այս բանը լավ երևեցավ փարավոնի աչքին եւ նրա բոլոր ծառաներին աչքին։ Եվ փարավոնն ասեց իր ծառաներին. կարող ենք գտնել սրապես մի մարդ, Հովսեփի մասին է խոսքը, որի մեջ կլինի Աստծո հոգին, եւ փարավոնն ասեց Հովսեփին, որովհետեւ այս Աստված այս ամենը քեզ իմացրեց, քեզպես հանճարեղ եւ իմաստուն չկա։ Դու իմ տան վրա եղիր եւ իմ բոլոր ժողովուրդը քո բերանին հնազանդվեն, ես միայն ատորով քեզանից մեծ լինեմ։ Եվ փարավոնն ասեց Հովսեփին. ահա քեզ Եգիպտոսի բոլոր երկրի վրա դրի։ Նայեք, Պետապրեսի պատմությանը հակավ եւ համվեց Հովսեփը, հիմա հեշտական եգիպտական փարավոնը հագցրեց նրան պատմության, սա երրորդ պատմությանն էր, հիշիր։ Ինչպես հասավ Հովսեփ այս կարգավիճակին, սիրելիներ։ Ինչպես եղավ, որ Աստված նրան շատ բարձրացրեց, այնքան շատ բարձրացրեց, որ ասում է փարավոն նրանից միայն աթոռով էր բարձր։ Այսինքն Հովսեփն ուներ ամեն մի իրավունքը ամբողջ Եգիպտոսի երկրի վրա, եւ այսպես չմեղանչելով հասավ նա, չմեղադրելով հասավ նա, ոչ ոգու նա երբեք չմեղադրեց, նա չմեղադրեց ոչ Պետապրես, նա չմեղադրեց ոչ Պետապրեսի անառակ կին, նա չմեղադրեց ոչ եղբայրներ, չմեղադրեց ոչ ամենակարևորագույնս Աստված, որին որ ես եւ դու շատ շուտափուտ ենք մեղադրում։ Եթե մեր կյանքում ինչ-որ մեկ բան այնպես չի ստացվում, սիրելիս, դու փորձիր Տիրոջը մի մեղադրել, փորձիր ինքդ քեզ հայելու մեջ նայել եւ հարց տալ. ինչ եմ մեղանչել, ինչ գործք եմ գործկել, որ մին կյանքը դարել է չարիք, քանի որ գրված է ցանկը քանդողինոցը կգծի։ Հովսեփը նման էր Տիրոջը։ Ով էր Հովսեփը? Նման էր Հիսուսին։
Երկուսն էլ հասան այդ բարձրունքին, մարդիկ։ Հովսեփ մարդը հասավ այդ բարձրունքին։ Ինչի համար? Մարդկային կյանքեր փրկելու համար։ Հիսուսն էլ հասավ այդ բարձրունքին, ինչի համար? Մարդկային հոգիներ փրկելու համար։ Հովսեփի եւ Հիսուսի տարբերությունը նրանում էր, որ Հովսեփ այն ժամ փրկեց մարդկային ֆիզիկական կյանքեր, բայց Հիսուս Աստծո որդին փրկեց հոգևոր մահերից մարդկանց, հոգևոր կորուստից մարդիկ։ Հովսեփի բարձրունքն էր փարավոնը, փարավոնի հետ հավասար էր բացի միայն աթոռը։ Ասում է Մատանին ադրեց իր մատի մեջ եւ պատմության հագցրեց փարավոնը Հովսեփին զգեստները թագավորական։ Հովսեփը հասավ այդ բարձրունքին մարդկային կյանքեր փրկելու համար եւ դարձավ փարավոնի աջ ձեռքը փրկելու մարդկային կյանքեր ինչից մարդիկ սովից։ Քանի որ Եգիպտոսի երկրում լինելու էր 7 տարի անբացատրելի սով, որի պատճառով որ կարող է եւ մահանային հազարավոր, աբր հազարավոր մարդիկ։ Հիսուսի բարձրունքը ո՞րն էր։ Եկեք եթե թվում ենք մենք Հովսեփի բարձրունքը, որ նա հասավ փարավոնի աջին, ապա Հիսուսի բարձրունքը ո՞րն էր։ Ո՞րն էր Հիսուսը, նրա բարձրունքը։ Դու կարող ես հասկանալ, դու կարող ես սպասպային ասես, երկինքը ոչ միշտ ապիր։ Միշտ ապիր սիրելիս, Հիսուսի բարձրությունն էր խաչը։ Առաջնահերթ, մինչդեռ որ նա երկինք բարձրացավ, նա բարձրացավ խաչ։ Մինչդեռ որ նա հոր աջ կողմը նստեց երկնքում, նա բարձրացավ խաչ, եւ այդ խաչը բարձրացավ, որպեսզի նա փրկեր բազում, միլիոնավոր, միլիարդավոր մարդկային հոգիներ, չեմ ասում կյանքեր, հոգիներ, դե բնականաբար, եթե դու փրկվելու ես երկրի վրա, ապա քո ֆիզիկական էությունն է փրկվում։ Փրկվում է աշխարհի ամեն մի մեղքից, հասկանում ես, եւ այսպես Հիսուսը խաչը բարձրացավ, նրա բարձրությունն էր խաչը, որպեսզի նա քեզ փրկեր գեհենից հոգևոր եւ հոգևոր սովից։ Նայեք, ընդհանրապես ո՞րն է հոգևոր կերակուրը։ Եթե Հիսուս Քրիստոսի ավետարանը չլիներ, եթե Աստվածաշունչը խոսքը Աստծո չլիներ, մենք կունենայինք հոգևոր սով, ինչպես որ Եգիպտոսը։ Եգիպտոսի մեջ կտիրեր 7 տարի սով, բայց քո կյանքում տիրում է 7 օր սով, սիրելիս, քո ամբողջ շաբաթը դու սովատանջ ապրում ես, տարբերություն չկա։ Բայց ուզում եմ հասկանաս, Տերը քեզ հաց է տվել, տեղը տեղին ուզում է կերակրել եւ դու կերակրվիր սնվիր այդ հացովը, ուրիշ ոչինչ բանի մի նայիր։ Եթե Հովսեփը մնար իր հոր տակուկ գրքի մեջ, եթե Հովսեփը մնար այդ գեղեցիկ պատմությանի մեջ, ինչ ես կարծում։ Կարծում ես, այդքան մարդկային կյանքեր կփրկեր Հովսեփը, գումարած իր ընտանիքը եւ իր գերդաստանը, սիրելիս, չէ՞ որ նրա ընտանիքներ էր տոչորվելու, նրա 11 եղբայրները եւ Հակոբ հայրը։ Կլիներ այդ բանը։ Ոչ, եթե Հովսեփը մնար այդ փափուկ պատմուճանի մեջ, ապա ինձ թվում է, որ երկիրը այդ ժամանակ սովից կտոճորվեր։ Եվ այսպես, ինչու եմ ասում, որ Աստված տալիս է տեսիլք եւ տեսիլքի ետևից այդ փականքի ետևից պիտի Աստված նաեւ տա բանալին, որպեսզի դու հասկանաս, թե ինչու է իմ կյանքը այսպեսին։ Եթե Հիսուս Քրիստոսը մնար իր երկնավոր հոր գրքի մեջ, նա չկար երկիր։ Եթե Հիսուսը չծնվեր, չգար աշխարհ, դու այսօր փրկություն կունենայիր, չեմ կարծում։ Սիրելիս, դու այսօր հոգևոր փրկություն չէիր ունենա։ Ուղղակի դու կդատվեիր քո արած գործերի վրա։ Քո արած գործերը ցույց կտային, թե դու դրող կգնայիր, թե դրախտ, այդ կլիներ պատճառը, բայց քանի որ Հիսուսը եկավ այնպիսի ձևով, որ մեզ հասկացնի, որ մարդիկ ճաշակեցեք ճշմարտությունը կյանքի եւ ապրեք հավիտենական մի կյանք սկսած երկրից։ Եթե Հիսուսը մնար երկնքում, այս չէր լինի։ Նորից կրկնում եմ, փրկելու եւ փրկվելու համար շատ կարևոր է։ Ինչը։ Ես սկզբում կարտացի,
լացելով կգնա սերմը կցանի։ Փրկելու եւ փրկվելու համար շատ կարեւոր է սիրելիս դուրս գալ կոմֆորտից։ Ես անգամ չգիտեմ ինչ բառ է դա հայերեն նշանակում կոմֆորտ, դու հասկանում ես, դու քո կոմֆորտից դուրս պիտի գաս Հովսեփ։ Հովսեփի տեսած երազը մի բան էր, բայց նրա ապրած կյանքի 17 տարիները տանջանքի մեջ։ Նա 17 տարեկան էր, երբ եղբայրները նրան մատնեցին, բայց 17 տարիներ նա ապրեց այդ իրավիճակների մեջ։ Եվ այն տարիները ապրած հուշում են մեզ մեկ ուրիշ բան։ Կաշտում եմ Հովանեսի առաջի գլուխ։ Ասում է, այն է ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհքը։ Աշխարհքումն էր, եւ աշխարհքը նրանով եղավ, եւ աշխարհքը նրան չճանաչեց։ Իրանների մեջ եկավ, եւ իրանները նրան չընդունեցին։ Ես ուզում եմ, որ սա զուգակցես Հովսեփի վրա։ Իրաններում էր, բայց իրանները չճանաչեցին նրա երազը։ Իրանները չհասկացան, որ Հովսեփը պիտի լիներ, որ պիտի փրկեր իր ամբողջ Գերդաստանի կյանքը, եւ այստեղ Հիսուսի մասին է խոսքը։ Ասում է Հիսուսը իրանների մեջ եկավ իր ստեղծագործությունների մեջ, մարդկային էությունների մեջ եկավ Հիսուս, բայց ասում է իրանները նրան չընդունեցին, բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ լինելու նրանց, որ նրա անունին հավատում են, որոնք ոչ այրունից եւ ոչ մարմնի կամքից հիշեք, ոչ այրունից, ոչ մարմնի կամքից եւ ոչ մարդի կամքից, այլ Աստվածանից ծնվեցան։ Եվ բանը մարմին եղավ եւ բնակվեց մեր մեջ, եւ նրա փառքը տեսանք ինչպես հորից եղած միացնի փառք, շնորհքով եւ ճշմարտությունով լիքը։ Սիրելիս, մենք պիտի ճանաչենք, մենք պիտի ճանաչելուց հետո կարողանանք ընդունենք, մենք պիտի կարողանանք ընդունենք Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն, մինչդեռ որ դու նրան չընդունես, դու նրա ուղարկվածներին չես կարող ընդունել։ Ուզում ես եղիր Հակոբ, ուզում ես եղիր Հովսեփի 11 եղբայրներ, մինչդեռ որ դու չճանաչես Հիսուս Քրիստոսը, մինչև որ դու չճանաչես ճշմարտությունը, դու չես կարողանա ճանաչել այն մարդկանց, ովքեր որ քեզ կհորդորեն ճշմարիտ ուղու վրա, որպեսզի դու կարողանաս քո հավիտենական փրկությունը ճաշակել։ Հիսուսը եկավ աշխարհ, ինչ արեցին նրան։ Ինչ արեցին նրան մարդիկ։ Հիշիր, ես չթվեմ, դու այդ ամենալավ գիտես նստածը տեղումը։ Նրա եղբայրները չար էին, ում եղբայրները։ Հովսեփի, ում եղբայրներն էին չար, Հիսուսի, դու ով ես, դու կարծում ես նրա եղբայրը չես կամ քույրը, ուղղակի նա առաջնեկն է, նա Աստծո առաջի արարչությունն է, նա Աստված է, առաջինն է, նա է ալֆան եւ նա է օմեգան, նա է սկիզբը եւ վերջը, եւ դու նրան չճանաչեցիր։ Ինչպես որ ծաղրեցիր, ինչպես որ Հովսեփի եղբայրները ծաղրեցին Հովսեփին։ Այո, գուբը նետելով, այո, պատմուճանը հակից հանելով, մերկացնելով, այո, ուտել խմելով նստած, թողնելով նրան գուբի մեջ, եւ կարծում ես դու նրա եղբայրներից լավն ես առանձնակիորեն, թե ուղղակի մի կտոր հաց ես շպրտել գուբի մեջ եւ ասել ես դե Հիսուս կամ Հովսեփ, կեր որպեսի սոված չմնաս, ոչ սիրելիս։ Նախանձեցին նրան, ով նախանձեց նրան իր եղբայրները, ով նախանձեց Հիսուս Քրիստոսին աշխարհը, մարդիկ, կրոնավորները, իր աշակերտը, Հուդա Իսկարովտացին նախանձեց նրան, նախանձով էլ մատնեց նրան 30 արծաթով։ Երեսուն արծաթով վաճառեցին Տիրոջը, դա էր նրա գինը, հասկանում ես, նրա գինը այնքան ցածր է, քեզ համար նա արժանի 30 արծաթի ընդամենը, բայց ուզում եմ քեզ ասել մի կարևորագույնը սիրելիս, որ նա անգինը
Նրան աշխարհի գոհարները չարժեն, աշխարհի նրան չարժեն քո բանկային համակարգի ոչ մի ունեցած գումարդ չարժեն նրան։ Գիտես ինչու՞։ Որովհետև ոչինչ աշխարհում քեզ չի տա հավիտենական կյանք, այլ կտա հավիտենական գեհեն, բայց կա մեկը, ով ծախվելով 30 արծաթի մատնվելով, քեզ տվեց հավիտենական կյանք, որովհետև նա պիտի գար եւ պիտի մատնվեր եւ պիտի ծախվեր եւ պիտի ծաղրվեր։ Գրված էր նրա համար այդ ամենը, որպեսզի դու կարողանայիր հավիտենական կյանքը ժառանգել։ Ինչ արեցին, դատապարտեցին, պատմությանը հանեցին նրա հակից, հասկանում ես, Հիսուսին էլ մերկ խաչը հանեցին։ Դատապարտեցին, այո, ինչպես Հովսեփը, նման են իրար։ Ծաղրեցին, ծաղրում են, դեռ մինչև այսօր ծաղրվում են նա, քեզ համար մարդ, դու ծաղրում ես նրան, վերջը լավ լինի։ Ինչպես ծաղրեցին Հովսեփին իր եղբայրները, բայց չհասկացան։ Ինչպես ծաղրեցին Հովսեփին իր եղբայրները, բայց չհասկացան, որ մեկ օր գալու է, որ Հովսեփը կդառնա փարավոնի աջ ձեռքը, իսկ Հիսուսը, ընդամենը Հիսուսը, նստեց Աստծո գահի վրա, Աստծո աջում։ Ծաղրիր, ով ծաղրում է, թող նա վերջում ծաղրի, այսպես է գրված Աստվածաշնչի մեջ, եւ ես հորդորում եմ, որ ավելի լավ է ծաղրվես, քան թե ծաղրես։ Հովսեփի եղբայրները ներկեցին նրա պատմությանը գարանայրունով, նայեք, երբ որ նրանք գնացին տուն, նրանք պատասխան պիտի ունենային, նրանք պիտի իրենց հորը ասեին ուր է Հովսեփը։ Հովսեփ այլևս չկար, վաճառվել էր Եգիպտոս 20 արծաթով, եւ ինչ արեցին նրանք, նրա պատմությանը, որ հանել էին վրայից, գառը մորտեցին եւ գառան այրան մեջ թաթախեցին եւ տարանտվեցին, իրենց հոր Հակոբին ասեցին, նայի տես թե սա քո որդու պատմությանն է, գազաններից գիշատվել է նա, այո, գազաններից լսիրում ուշադիր ինձ, Հիսուսն էլ գազաններից գիշատվեց։ Եվ այսօր այդ գազանի մեկը կարող ես լինել դու, որ անդադար հոշոտում եւ գիշատում ես Տիրոջը։ Ինչիշտ հասկացիր, սա ամենը խորհուրդ ունի հոգեվորապես։ Այո, գազաններից գիշատվեց, նրանք տարան եւ ցույց տվեցին իրենց հորը եւ հայր Հակոբը հավատաց։ Բայց երկնքում կա մեկ Տեր, Եհովայի նրա անունը, ով որ տեսնում է, թե ով է մինչ առ այսօր իր որդուն գիշատում, թե ով է մինչ առ այսօր նրա պատմությանը թաթախում այրան մեջ եւ այդպես այրունոտ հագցնում նրան։ Եվ դու դարձի գալ չես ուզում։ Գիշատիր Տիրոջը։ Տեսնենք, թե ուր ենք հասնելու, վերջը մարդիկ, ուր ենք հասնելու, մինչև գեհենի դարպասների մոտ եւ այնտեղ որ հասանք, ասեմ քեզ, այնտեղ հրեշտակ այլևս գոյություն չունի, որ քեզ բռնի ուղղակի ետ քաշի այնտեղից։ Այնտեղ աշտեն ուշ է լինելու, շատ ուշ։ Իսկ այդ գիշատիչները, նույնիսկ ասում եմ, ովքեր գիշատեցին Տիրոջը մարդիկ, ովքեր էին աշխարհի մարդիկ, ոչ, կրոնավորները, հավատացյալները, ովքեր որ երբևիցե գոռացել էին։ Փրկիչ, նրանք գոռացին խաչել նրան։ Կրոնավորները, քահանաները, որ մինչև առ այսօր խաչի են հանում Տիրոջը։ Հեռու չգնանք, նայի մի քո երկրի քահանաներին ու տես ովքեր են նրանք։ Բա մեծ ընտար գիշատիչներ չեն նրանք։ Ուր է այսօր հոգևորությունը, ուր է այսօր խոսք այս երկրի մեջ, որ փափուկ դարձնելով բարձրնելով մարդկանց գլխների տակ ուղակի ոսկյա ձեռն են համբուրել տալիս։ Չէ, նրանք գիշատողներ են Տիրոջը, ուրիշ ոչինչ։ Հովհաննեսի 19-րդ գլուխ։ Բայց
Զինվորները, երբ որ Հիսուսին խաչ հանեցին, նրա հանդերձներն առան եւ 4 բաժին արին, ամեն մեկ զինվորի համար մի բաժին։ Բայց պատմությանը, որովհետև առանց կարի էր վերևիցը վայր բոլորը հյուսված, ուստի իրար ասեցին, դրան չպատարենք, այլ վիճակ գծենք դրա վրա, թե ումը լինի, որ գիրքը կատարվի, որ ասում է, թե իմ հանդերձներն իրար մեջ բաժանեցին եւ իմ պատմությանի վրա վիճակ գծեցին եւ զինվորներն արին այդ։ Հանդերձը կարող ես պատարել։ Երկրավոր հանդերձները հանիր, հագնվիր, ոչքան ուզում ես։ Աշխարհի պատմությանները քեզ կհագցնեն ու կհանեն, որքան հնարավոր է, որ աշխարհը քեզ այլայլի, տանջի եւ բղծի, կանի այն։ Բայց երկնային պատմությանը այն տրված է Աստծուց։ Այն ոչ կարող ես դու պատարել, այն ոչ կարող է աշխարհը պատարել, այն ոչ կարող է կրոնավոր մեկը պատարել, ոչ է զինվորները սիրելիս, հասկացիր, անգամ Քրիստոսի երկրավոր պատմությանը նրանք չպատարեցին, ուր մնաց քո կամ Տիրոջ երկնավոր պատմությանը։ Այն պատարել հնարավոր չէ, բայց աշխարհինը դու պիտի հանես։ Հովսեփի առաջին պատմությանը հագցրեց Հակոբ հայրը, հանեցին նրա վրայից եղբայրներ, ինչու, այն երկնային պատմության չէր դրա համար։ Հովսեփի երկրորդ պատմությանը հագցրեց Պետապրեսը եւ նրա վրայից հանեց Սույն Պետապրեսի կինը, այն պատմությանը, ինչու, որովհետև այն երկնային պատմության չէր։ Երրորդ պատմությանը Հովսեփին հագցրեց ով? Փարավոնը, Փարավոն թագավորը, հագցրեց նրան շատ գեղեցիկ, բայց ով հանեց Հովսեփի վրայից այն պատմությանը, մարդիկ, ով, եթե խոսքին ուշադիր ես եղել, ոչ ոք այլևս չգտնվեց, կամ մեկ իրականություն, որը որ այս երրորդ պատմությանը հանեց Հովսեփի հագից եւ դրա անունն էր, ինչ? Մահը, մահը, երկրավոր քո ֆիզիկական մահը, քո հագից կհանի այն վերջնական պատմությանը, որի վրա որ դու Հովսեփ այնքան հույս ես դրել, քո վրայից կհանի մահը։ Այս բազում պատմությանները երկրավոր հակավ եւ հանեց Հովսեփը, բայց ես ուզում եմ, որ դու այսօր բոլորս լինենք սկսած ինձանից Հովսեփներ, բոլորս, լսում ես դու քո նստածը տեղից կամ երբևիցե գեթ մեկ անգամ կլսես այս խոսքը, ես ուզում եմ, որ սկսած ինձանից բոլորս լինենք Հովսեփներ, ինչու։ Քանզի նա ոչ ատեց, ոչ շնացավ, ոչ բարգացավ, ոչ էլ հպարտացավ։ Նորից կրկնում եմ, Հովսեփին տրվեց ամեն ինչ աշխարհի տակ, ամեն հնարավորությունը մեղանչելու եւ չմեղանչելու, բայց ասում է խոսքը, ոչ նա ատեց երբևիցե, ոչ ատեց եղբայրներին աշխարհին, ոչ իր Տեր Աստծուն, ոչ Պետապրեսին, ոչ մեկին, ասում է երբեք չշնացավ։ Նրանց տրված էին նրան գեղեցիկ պարագաներ, ոչ կարող էր նա, բայց չշնացավ, մնաց Տիրոջ հավատարիմ, չբարկացավ։ Պատմությունը կաշտացեք վերջում, երբ որ եղբայրները եկան Եգիպտոս կեր առնելու, նրանք սկզբից իրենց եղբայր Հովսեփին չճանաչեցին, վերջը լավ մինի ճանաչեցին, բայց կաշտացեք այդ գեղեցիկ պատմությունը, թե ինչպիսի փորձություններ Հովսեփը տվեց նրանց կյանքում, որպեսզի հասկանար այդ մեղավոր եղբայրների կյանքը երբևիցե փոխվել է նրանց էությունը, Հովսեփով փոխվեց նրանց էությունը, մարդիկ։ Հովսեփը եկավ ու գնաց, բայց նրանք փոխվեցին։ Եվ այս պատմության մեջ բազում անգամներ Հովսեփը փորձում է իր եղբայրներին դեռ չճանաչեցնելով իրեն եւ հասկանում է, որ նրանք փոխվել են, իսկ դու ոչ բարգացավ,
ոչ էլ հպարտացավ։ Նայեք կարտացեք խոսքը, Հովսեփը իր եղբայրների առաջին կանգնած էր, երբ որ նա դեռ չէր ուզում ճանաչեցնել ինքն իրեն եղբայրներին, ասում է, մտավ, դուրս եկավ սենյակից եւ մտավ, լաց էր լինում ողբալից։ Այո, այդ մեկ Հովսեփով դարել էր փարավոնի աջ ձեռքը, նա ողբում էր իր եղբայրների համար, խիղճն էր տանջում նրանց համար, նա չէր չարացել, նա սիրում էր, նա չէր չարացել մարդիկ, դա սիրում էր, իսկ մենք այսօր շատ շուտ ենք բարկանում եւ չարանում, ից հետո մի փոքր խիստն խոսք միանգամից սկսում ես ատել, մի փոքր ազդեցիկ խոսք միանգամից փոշծում ես հոշոտել ինչ որ մեկին բաց թող նրան։ Աստված գիտի ամեն մեկի կյանքում թե ինչպես կգործի, դու հասկացիր, որ կա այստեղ երկու տեսակ էություն, մեկը Հովսեփն էր, որով որ նրա եղբայրները պիտի ապաշխարեին, եւ մյուսը եղբայրներն էին, որոնք որ արեցին այնպես Աստծուց տրված, որ Հովսեփը պիտի վաճառվեր Եգիպտոսի երկիրը։ Նայեք, դրա համար եմ ասում, սա մի գեղեցիկ փականք է եւ փականքի բանալի։ Այս պատմության մեջ տեսնում ենք մի երիտասարդ, ով կրում է իրական մարդիկ ես խոսում եմ հոգևոր արժեքներից, դու հասկանում ես որն է դա, սրբությունն է, ասեմ, ամեն ինչով ես ինչ որ կկապեմ քեզ կասեմ հոգևոր արժեքներ եւ այդ հոգևոր արժեքների գլխավերևում մեծատար գրված է սրբություն եւ դա բովանդակությունն է ամեն մի արժեքների, ես չթվեմ չխորանամ թե ինչն է սրբությունը, բայց աստվածավախության հոգևոր արժեքների իրական ուներ Հովսեփը, որը իրենում կրում էր աստվածավախության կնիքը։ Հովսեփը վախենում էր Աստծուց։ Հովսեփը երկյուղված էր Աստծուց։ Հովսեփը հասկանում էր, որ անգամ եթե պետապրեսը չտեսներ Աստված տեսնելու էր, իսկ մենք հարց ենք տալիս մեզ, այս քայլը, որ ես արեցի, թակում, ինչ էլ որ արեցի դա կապ չունի, եթե սրբության, մեծատար սրբության ներքևում կա գրված մի մեծատար փոքրատար տարերով պղծություն, երբ որ այդ պղծության ներքո ես գործեց ինչ որ մեկ բան, նշանակում է, որ ով էլ որ չտեսնի, հասկացիր, Աստված տեսնելու է։ Մի հավատացյալ մարդ Հովսեփ, մեծատար թող գրվի, ես ընդհանրապես հերոսներին գրում եմ փոքրատար, անունները գրում եմ փոքրատար, իմ անունն եմ գրում փոքրատար, բայց այստեղ Հովսեփին գրում եմ ես, մեծատար Հովսեփ, հավատացյալ, ոմն մեկը, ումից պետք է սովորել, մարդիկ, Հովսեփից, Հովսեփներից, քրիստոնյա, հավատացյալ մարդը այս նոր ուխտի դարում ավելացել է հավատացյալի կողքին քրիստոնեությունը, քրիստոնյա անվանումը չի կարող լինել ատելության, ուշադիր եղի, շնության, հպարտության ոգով լցված, դա չի կարող լինել։ Այս ոգին քեզ տանելու է այն ոգեղեն աշխարհի մեջ վերջում։ Գիտես, դու այնքան գեղեցիկ ես գնալու այդ ճանապարհը ոգեղենի դեմ, որ այնտեղ նորից կրկնում եմ, քեզ գրկապած չի կարող ընդունել Տերը, այլ քեզ գրկապած ընդունելու է Սատանան, գեհենից վարված կրակները։ Հոգևոր մարդ, նաև ինչու ոչ աշխարհիկ մարդ, դու էլ հորդորվիր այս խոսքով, հասկացիր դու էլ ես մարդ, դու էլ ես հոգևոր ստեղծված մի արարած, քանի որ մահացած է քո հոգին, դու դարել ես շնչավոր ոմն մեկը եւ քեզ համար պետք է քո հոգին վերադարձնել քո մեջ, որպեսզի դու էլ կարողանաս ճանաչել Հիսուս Քրիստոս եւ ճանաչել թե ինչ է նշանակում հավիտենական կյանք եւ ինչ է նշանակում հավիտենական կորուստ։ Այո, սա է ճշմարիտ հավատքի եւ կյանքի ճանապարհը, որը կառուցված է ճշմարտության հիմքի վրա։ Ես այստեղ շինություն չեմ նկատառում ունենում։ Հիմքի վրա սա հիմք է։ Սա հիմք է սիրելիս։ Եթե դու
Որպես հոգևոր այս հիմքը չունես, չեմ կարծում, որ դու կարող ես երբևիցե խոսել հոգևորությունից, դու կարող ես լինել ոգևորված մի ոգեղեն աշխարհով լցված մարդ, բայց հոգևորությունը նշանակում է, որ քո հիմքը կառուցված է ճշմարտության վրա։ Ճշմարտությունն էլ ինքը Աստծո բերանից դուրս եկած խոսքն է, եւ խոսքն էլ այն ճշմարտությունն է, որին դու կատարելով ընտրություն ես անում։ Իսկ ճշմարտությունը, որը ինքը Հիսուս Քրիստոսն է, հագցնում է, նա է հագցնում իր ձեռքով Հովսեփներին, սկսած ինձանից, ես այնքան եմ ուզում Հովսեփ լինել։ Հիսուսն է հագցնելու քո չորրորդ, երկնային եւ վերջին պատմությանը, որն էլ այն դերն է կրելու, որ երբ որ դու երկին կհամբարձվես Տիրոջ գալու ժամանակ, այն ընթացքում նա քեզ այդ պատմությանը կհագցնի։ Ու դու երբեք չես կարողանա երկին կհամբարձվել, եթե դու ապրած չլինես այս հոգևոր արժեքները երկրի վրա սիրելիս։ Այս հոգևոր արժեքները, եթե դու ապրած չեղար Հովսեփի նման երկրի վրա, դժվար է այն իրավիճակը դու մնալու ես երկրի վրա եւ այն դաժան 7 տարիները, որ մեզ հետևելու է դեռ անտիքրիստոսի, հակաքրիստոսի ժամանակ, երբ որ սատանան է տիրապետելու այս երկրի վրա, կոչելով ինքը իրեն Քրիստոս, այն ժամանակ դու կհասկանաս, թե գլխիդ ես տալու ուշ է լինելու եւ կհասկանաս, թե ինչու ես չկարողացա սուրբ ապրել, ինչու չկարողացա ես իմ մարմինը սրբել, ինչու չկարողացա քրիստոնյա վայել ապրել այս աշխարհի վրա, ինչու չկարողացա լինել Հովսեփ։ Եվ այն քեզ վրա շատ թանկ է նստելու։ Ասում եմ, սիրելիս, ամբողջ բացառիկ ճշմարտությունն եմ ասում, այս գրքի դժվար է լինելու։ Երբ որ եկեղեցին հափշտակվեց, երբ որ Աստծո մարմինը երկրի վրայից հափշտակվեց, դժվար է լինելու մեզ։ Եթե մենք մնանք երկրի վրա, այսինքն պատկերացրու, որ միայն այս երկրի վրա տիրելու է չարը։ Այո, սատանան գալու է եւ ասի ես Քրիստոսն եմ։ Մի քանի ժամանակներ նա այնքան գեղեցիկ բաներ է անելու, ասում է Աստվածաշունչը, որ անգամ հավատացյալների մոլորեցնի, բայց հենց որ մոլորեցրեց, նա իր իրական դեմքը ցույց է տալու որպես սատանա, քանի որ գրված է, սատանան էլ կարող է լուսափայլ հրեշտակի տեսքով երևալ, սատանան էլ կարող է բժշկություններ անել, սատանան էլ կարող է ամեն ինչ անել այս երկրի վրա եւ անում է, երբ որ խոսում եմ այն մեծ եկեղեցիներից, երբ որ ասում եմ նայիր ինչ է կատարվում այնտեղ, քիչ թե շատ նրանք սատանայի ձեռքի գործն են, քավլիցի երբևիցե Սուրբ Հոգուն հայոյեն, բայց ասում եմ, եթե ինչ որ մեկ բան Սուրբ Հոգով է, նա երբեք չափազանցրած չի կարող աշխարհում լինել, մարդիկ, Սուրբ Հոգին ունի համ եւ հոտ։ Այո, հիմա քեզանից է կախված, թե դու որ պատմությանը, երբ, որ ժամանակների մեջ, ինչպես կհասկացնի քեզ Տերը, որ Հովսեփ մի փափագիր երկրավոր պատմությաններին հագնելու ես, այն հանվելու ես, հագցնելու է աշխարհը քեզ, հանելու է աշխարհը քեզանից, փափագիր այն մեկ իրական պատմությանին, որը որ քեզ իրականում կտա հավիտենական կյանքը, սիրելիս, հավիտենական կյանքը, որի անունն է Հիսուս Քրիստոս, եւ ես հույս ունեմ, որ դու կհասկանաս այս ամենը, ես հույս ունեմ, որ դու չես մեղադրի ինչ-որ մեկին, ես հույս ունեմ, որ դու այն արժեքները կվերցնես հոգևոր քո մեջ եւ կհասկանաս, որ դու ունես մեկ կարևոր բան քո կյանքում, քո աչքի միջի գերանը դու ինքդ պիտի հանես։ Ասում եմ քեզ, դեռ դիմացինիդ աչքի փոշը հանելու ընթացքում դու քո աչքի գերանը պիտի հանես։ Մի նայիր դիմացինիդ, թե ով է նա, նայիր ինքդ քեզ, ինչպես որ ես եմ ամեն ժամանակ նայում ինքս իմ հայելու մեջ, որ իմ հոգին է եւ ասում եմ Տեր, որտեղ կա բախտություն մաքրիր, որտեղ կա երկրավոր զգեստ հանիր, ես քո չորրորդ զգեստի կարիք ունեմ։
Տեր, ես քո երկնավոր Տեր Հիսուս, այն պատմությանը, որ քեզանից հանեցին, ես այն հագնելու կարիք ունեմ։ Հասկանում ես։ Խոստում, հույս, հավատք, սեր, այնքան կարևոր է սա մեր կյանքում։ Եվ ասում է ամենամեծը սերը սիրելիս, սիրել դիմացինին։ Մի խոստում կա իմ սրտում, որ երբեք չի փոփոխվում, խոստացել է շնորհել կյանք երկնային քաղաքում։ Մի խոստում կա իմ սրտում, որ երբեք չի փոփոխվում, խոստացել է շնորհել կյանք երկնային քաղաքում։ Քո սիրո մեջ բարգությունը մարդկության, եդարձեք Հիսուսին, արժանացեք բնության։ Քո սիրո մեջ բարգությունը մարդկության, եդարձեք Հիսուսին, արժանացեք բնության։ Մի հույս կա իմ սրտում, որ երբեք չի մարում, դաժան աշխարհը կանցնի, քանան է մեր առջևում։ Մի հույս կա իմ սրտում, որ երբեք չի մարում, դաժան աշխարհը կանցնի, քանան է մեր առջևում։ Քո սիրո մեջ բարգությունը մարդկության, եդարձեք Հիսուսին, արժանացեք բնության։ Քո սիրո մեջ բարգությունը մարդկության, եդարձեք Հիսուսին, արժանացեք բնության։ Քրիստոսն է հարատևում, քո սիրո մեջ բարգությունը մարդկության, եդարձեք Հիսուսին, արժանացեք բարգության։ Քո սիրո մեջ
Փրկությունը մարդկության Եդարձեք Հիսուսին Արժանացեք փրկության Սրկը Սիրո մեջը Փրկությունը մարդկության Եդարձիր Հիսուսին Արժանացիր փրկության Քո սիրո մեջը Փրկությունը մարդկության Եդարձեք Հիսուսին Արժանացեք փրկության Եդարձիր Հիսուսին Արժանացիր փրկության Եվ սիրելիս Եդարձիր Հիսուսին Նա կանչում այդպես Նա բացել է իր գիրկը Բացել է իր գիրկը սիրելիս Եդարձիր փրկության Եդարձիր այն շնորհին Այն իրական շնորհին Այն հավիտենական շնորհին Որ երկնքից իջավ Որպեսզի քեզ նա երկինք բարձրացնի Հիշիր այս երկնքից իջավ նա Որպեսզի քեզ նա երկինք բարձրացնի Սիրելիս, ընդամենը ուզում եմ Տիրոջս փառք տալ եւ այս կանով վերջացնել։ Իմ սիրելի Հիսուս, իմ պաշտելի Տեր, դու այն միակ նշանակետն ես, որին որ այսօր ամեն մեկ հավատացյալ պիտի նայի։ Այո, սիրելիս, դու այն մեկն ես, որով որ մենք պիտի հիմնվենք այն ճանապարհը դեպի քեզ մոտ գալու, դեպի երկին գալու Տեր, քեզ նմանվել, քեզ ցանկանալ, ունենալ քո հոգևոր արժեքները, Տեր Հիսուս։ Եվ ես ուզում եմ քեզ փառք տալ, ամեն ժամանակ Տեր, ուզում եմ ասել, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, շնորհակալ եմ, որ քեզանով կա քո խոսքը, որ քո խոսքը երկրի վրա դեռ կենթանի է եւ քարոզվում է, Տեր։ Շնորհակալ եմ ամեն ժամանակ, շնորհակալ եմ, Հայր Աստված, քեզանից քո որդու համար, շնորհակալ եմ որդի Աստված քեզանից քո Սուրբ Հոգու համար, շնորհակալ եմ Սուրբ Հոգի Աստված քեզանից, որ դու այսօր բնակվում ես քո նինների մեջ, որ դու այսօր բնակվում ես երկրի վրա, եւ դու տալիս ես մեզ այն ճշմարտությունը, որ մեզ տալիս է հավիտենական կյանքը, փառք ու պատիվ հավիտյանս հավիտենից, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի անունով, թող ինչ որ մեկ ասի, ամեն։